մի օգնություն եւս մեր հայ գյուղացիներին, ֆերմերներին, հող օգտագործողներին։ Հողի pH-ը, հողի թթվությունը որոշելու համար, եթե դուք ձեր ձեռքի տակ չունեք pH մետր կամ այլ գործիքներ կամ լակմուսի թուղթ, ահա դուք մշակվող բույսերի արտաքին տեսքով կարող եք որոշել։ Նման բույսեր կան, որոնք շատ լավ ցույց են տալիս։ Ահա նման բույսեր կոչվում են ինդիկատոր բույսեր։ Մշակաբույսերից դա շատ լավ ինդիկատոր է հանդիսանում ճակնդեղը կամ բազուկը։ Եթե բազուկի տերևները դառնում են կարմիր, վառկարմիր, ուրեմն հողի թթվությունը բարձր է, այսինքն pH-ը ցածր է։ Եթե կանաչ գույն է, ուրեմն նորմալ է pH-ը։ Եթե սկսում են տերևները կապտավուն գույն ունենալ, ուրեմն հողի pH-ը բարձր է, այսինքն հիմնային ռեակցիան հողի ավելի բարձրանում է։ Կան նաև մոլախոտեր, որոնք հանդիսանում են ինդիկատոր բույսեր։ Մոլախոտային ինդիկատոր բույսերի միջոցով հողի թթվությունը գնահատելու համար ես հիմա կներկայացնեմ ձեզ ըստ կետերի եւ կտեղադրեմ նկարները եւ դա շատ լավ օգնություն կլինի ձեզ համար իմ կողմից, որ դուք կարողանաք դաշտում նայեք, համեմատեք ու ստուգեք ձեր գիտելիքները կամ նույնիսկ եթե ունեք լակմուսի թուղթ կամ pH մետր ու ստուգեք։ Ուրեմն առաջինը, եթե հողերը թթու են, այսինքն pH-ը ցածր է 6-ից, ապա նման հողերում շատ լավ աճում են եզան լեզուն, վայրի դաղձը, գորտնուկը, ռուսերեն լյուտիկ, ավելուկը, մամուրները, ձիաձետը կամ ռուսերեն անվանում են խվոշ, թթվառվույտը կամ կիսլիցան եւ շատ այլ բույսեր։ Հաջորդը, թույլ թթվային հողերի վրա լավ տարածում եւ զարգանում են խատուտիկը կամ ադուվանչիկը, սողացող սեզը, իշամարոլը կամ կաթնբեկը, իշարվույտը, ռուսերեն անվանում են նաեւ դոնիկ, աստղիկը, մոկրիցան, տատրակը, մատիմաչխը։ Եթե տեսնեք, որ տարածքում շատ լավ աճում են խմբերով եղինջը, աղբակոտեմը, ճարճատուկը, ահա նման հողերը նշանակում է, որ դրանք շատ թույլ թթվայնություն ունեն։ Հիմնային հողերի վրա լավ աճում են վայրի կակաչը եւ դաշտային մանանեխը։ Վերջում ցանկանում եմ ասել, որ բնությունը Աստված ամեն ինչ ստեղծել է, որպեսզի մենք կարողանանք տարբերել բույսերի աճը ապահովել, ստանալ նորմալ բերք, վաճառել, ստանալ եկամուտ եւ կարողանանք մեր ընտանիքները պահել։ Պարզապես պետք է մի քիչ ուշադիր լինել, ուշադիր նայել եւ համեմատել շրջապատի նորմալ աճող բույսերի հետ։ Շնորհակալություն։